Մենք վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ եւ արդեն այստեղ են մեր առաջին հյուրերը։ Ինչպես տեսնում եք, այս պատվավոր գործը անելու եմ ես միայնակ։ Բարի լույս ցես։ Բարև ցես։ Շնորհակալություն, որ հյուրընկալվեցիք։ Ոնց եք։ Շատ լավ, շնորհակալ ենք։ Դուք ինչպես եք։ Ես էլ եմ լավ, շնորհակալություն։ Բայց ես ներկայացրեցի մեր հյուրերին, ներողություն եմ խնդրում, ես հա։ Միանգամից բարև ձեզ։ Ուրեմն մեր հյուրերն են Հայաստանի Հանրապետության Հանրային ռադիոյի Սայաթ Նովա աշուղական երգի վաստակավոր անսամբլի մեներքիչ Արթուր Մնացականյանը եւ Ջիվանու անվան աշուղական դպրոցի իրսան Սամվել Հայրապետյանը։ Այնոր բարի լույս ձեզ, կարեք մեծ բաց թողում եք դա իմ կողմից։ Ես տեղյակ եմ, որ դուք մասնակցել եք վերջերս մրցույթի, որը տեղի էր ունեցել Մոսկվայում։ Այո։ Եվ վերադարձել եք գավաթներով։ Մի փոքր կպատմեք համերգից։ Մեծ սիրով, ուրեմն օրեր առաջ մասնակցեցինք Մոսկվա քաղաքում կայացած արդեն միջազգային մրցույթ փառատոնի, որ կոչվում էր Moscow Art Star։ Պատկառելի եւ մեծ մասշտաբի մրցույթ փառատոն, որտեղ մասնակցում էին բազմաթիվ երկրներ, ինչպես նաև այդ թվում մեր հակառակորդ երկրներից էին մասնակիցները, որ մեզ համար նաև փոքր անակնկալ էր։ Բայց այնուամենայնիվ մենք, ինչպես իմ բոլոր մրցույթ փառատոներին, որ իմ սաներին ներկայացնում եմ, այս մրցույթ փառատոնին եւս մեծագույն լրջությամբ պատրաստվել էինք, ամեն ինչ մեզ մոտ կարքին էր Փարքասու եւ երկու անվանակարգերում ներկայացրել էինք հայտ ժողովրդական երգի եւ դասական երգի եւ երկու անվանակարգերում էլ հաջող ելույթ ունեցանք Փարքասու եւ վաստակեցինք եւ շահեցինք եւ բերեցինք Հայաստան երկու ոսկե գավաթներ։ Շատ շնորհավորում եմ քեզ, Սամվել ջան։ Մի փոքր էլ դու կպատմես, քանի տարի արդեն զբաղվում ես երգով, ո՞նց ստացվեց, որ հենց քեզ ընտրեցին, որ դու գնաս ներկայացնես Հայաստանը։ Արդեն 1 տարի է, որ ես զբաղվում եմ երգով։ Կարող եք դուք շարունակել լրացնել։ Ուրեմն ընտրությունը, տեսեք ինչպես է, ինքը առաջին իմսանը չէ, որ մասնակցում է միջազգային մրցույթ փառատոնի։ Իրենց առաջ եւս 4-ը եղել են, եթե չեմ սխալվում, եւ էլի բոլորը վերել են, բոլորի հետ մենք Հայաստան վերել ենք ոսկե գավաթներ եւ ոսկե մեդալներ Փարքասու, եւ Ջիվանու անվան աշուղական դպրոցը մեդալների եւ գավաթների պակաս Փարքասու որ ունի։ Ինքը իմ շնորհալի սաներից մեկն է, որ ընդամենը 9 տարեկան է, իր տարեկային խմբում է մասնակցել եւ թե ինչ է կատարել, թող ինքն ասի։ Ժողովրդականի կարգում կատարել եմ ժողովրդական երգ Գինիլիցը, իսկ դասականի կարգում կատարել եմ Տիգրան Չուխաջյանի Կարինե օպերետից Լեբլեբիջիների խմբերքը։ Այո, ես իրում եմ այդ երգը։ Իմիջիալոց այդ կատարումները մենք հեղինակային իրավունքները իհարկե պատկանում են մրցույթ փառատոնին, բայց մեզ թույլ տվել են եւ մենք ձեր եթերում այսօր կարծեմ այդ կատարումները կունենանք։ Իսկ դա քո առաջին համերգն էր։ Մրցույթը, բեմը։ Այո։ Առաջին անգամ հենց միանգամից գնացել ես միջազգային մրցույթի։ Այո։ Միջազգային մրցույթի, այո, առաջին անգամ է ներկայացել Հայաստանը եւ ներկայացել, սակայն բեմելներ ունեցել է, որովհետեւ իմ դասարանում բարբերաբար եւ համերգներ են արվում եւ ելույթներ եւ առիթներ ունենում են երեխաները բեմ դուրս գալու, որպեսզի ավելի ծանոթանան, բնականաբար միջազգային, այն էլ այդ մակարդակի մրցույթ փառատոնի բեմին դեռևս գոնե մի փոքր չտիրապետող մեկը չի կարող դուրս գալ։ Այնտեղ բոլոր մասնակիցներն էլ ուսյալ են, ներկայացնում էին իրենց ուսուցիչների, իրենց դասախոսների հետ, ինչպես եւ Սամվելը, որին ես եմ ներկայացրել, ինքը բեմ դուրս գալու առիթներ մինչ մրցույթ փառատոնը բավականին ունեցել է եւ նաեւ կենթանի նվագախմբով Սայաթ Նովա անսամբլի նվագախմբով հաշվետու համերգներ, որոնք ավելին են, քան հաշվետու համերգները, իրենք ներկայացել են եւ երգել են բեմում։ Այսինքն բեմի այդ թրծվածությունը որոշ ունեցել են, այո։ Իսկ ինչպես ստացվեց առաջարկը, ո՞նց եղավ դա։ Դուք եք դիմել, թե ձեզ հրավիրեցին։ Անցյալ տարի Սանկտ Պետերբուրգում կայացած էլի մեծ միջազգային մրցույթ փառատոն էր, որի կազմակերպիչները նույն մարդիկ էին, նույն այդ կազմակերպիչներն էին եւ իրենք արդեն այն մարդիկ եւ այն դասախոսները, որոնք իրենց ուսանողների վոկալիստներին ներկայացնում են եւ արժանանում են բարձր մրցանակների, իրենք հրավիրում են, հրավերներ են ուղարկում։ Այսինքն լավագույններին ուղարկում են հրավերներ, բնականաբար այդ հրավերներից մեկը նաեւ ինձ ուղարկվեց եւ ես որոշեցի, որ այս տարի ներկայացնենք
9 տարեկանների անվանակարգում Սամվելին, որը ինձ համար եւս հետաքրքիր էքսպերիմենտ էր, եւ փառք աստծո, որ մենք այդպես հաղթանակով վերադարձանք, անցնելով եւ Ադրբեջանին, եւ Թուրքիային, եւ շատ երկրների, որոնք ավելի ետ մնացին։ Իսկ Հայաստանը ուրիշ տարիքայինների մեջ էլի ներկայացուցիչ ուներ, մարդկան, որ մասնակցում էր, թե միայն… Չէ, Հայաստանը միայն մենք էինք ներկայացնում, բայց ինչպես գիտեք, հայազգի ներկայացուցիչներ աշխարհում շատ են ապրում եւ մենք բոլոր մրցույթ փառատոններում հայերի հանդիպում ենք, որոնք ներկայանում են այս կամ այն դրոշի ներքո, հայեր կային, բայց ոչ Հայաստանը ներկայացնող։ Այո։ Իսկ հաղթելը օրինակ ինչ է տվել հենց ձեզ։ Օրինակ ինչ որ առաջարկներ, պայմանագրեր, հրավերներ, համերգներ, չգիտեմ, ինչ դռներ է բացում այս մրցույթում հաղթելը։ Նախ մրցույթում հաղթելը շատ կարևոր է ամեն երկչի համար, որպեսզի ինքը մի հատ հասկանա իր ուժերը, ինքը իր գզրոցում ունենա այսպիսի հաղթական կարևոր մրցանակներ, որոնք իրեն տրամպլինի նման մի բան կլինեն, որ իր թռիչքը ավելի հաստատուն եւ լավ լինի եւ հասկանա, որ ինքը իսկապես միջազգային ասպարեզում, եթե ինչ-որ բան կարողացել է հասնել, ուրեմն ինքը պետք է շարունակի եւ ինքը իսկապես ունի աստվածապարգև շնոր, որը հղկվում է եւ ներկայացվում, ես շատ կարեւոր է իր այդ մեջքի յետևում ունենալու այդ հաղթանակներ, այդ ուժը, բացի դա բնականաբար այս բոլորը իրեն տալիս է համարում, իրեն տալիս է ճանաչում, տարբեր եթերներին ներկայացվում է եւ Ջիվանու դպրոցն է ներկայացում, Վինքը որպես Ջիվանու դպրոցի լավագույն սաներից մեկը եւ համերգներին հավուր պատշաճի ներկայացվում է եւ մեր հանրությունը արդեն ծանոթ է լինում, որ Հայաստանի Հանրապետությունում կան այսպիսի տաղանդավոր երեխաներ։ Իսկ դու Սամվել ջան, արդեն որոշել ես, ընտրել ես, որ հենց այս ուղությամբ ես շարունակելու քո հետագա կարիերան։ Այո։ Երկի մեջ ես խորանել։ Այո։ Շատ բարի։ Ես կարծում եմ հիմա կարող ենք ընդմիջվել մի փոքր, որպեսզի դուք հնարավորություն ունենաք դիտելու մի փոքր հատվածներ Սամվելի կատարմամբ, այնուհետև կվերադառնանք։ Մենք վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ եւ շարունակեմ մեծ սիրով իմ հարցազրույցը։ Իսկ հետագայում ինչ պլաններ կան, կան մրցույթներ, համերգներ այստեղ կամ դրսում, ինչ պլաններ ունեք։ Համերգներ միշտ ունենք, եւ հունիսի 29-ին ունենք համերգ, որտեղ Սամվելը կներկայանա արդեն որպես հաղթող եւ այդպես կներկայացվի իրեն, եւ երբ որ ինքը հաղթեց եւ նամանավանդ երբ որ ասվեց, որ մեր հակառակորդ երկրներին է անցել, մեր ժամանակների տաղանդավոր աշուղ եւ ազատամարտի մասնակից կին աշուղ Ալմաստը իրեն երկ է նվիրել հատուկ, այո, կարծեմ վերնագիրը պիտի հաղթենք։ Եվ այդ օրը պրեմիերա է լինելու ամսի 29-ին Բաբաջանյան դահլիճում, եւ Սամվելը այդ երգով է ներկայանալու արդեն որպես հաղթող, եւ մենք ունենք արջեւուն ձայնագրություններ, ունենք համերգներ, տեսագրություններ, այսինքն առողջ կարիերան շարունակվում է։ Այո։ Իսկ ամսի 29-ի համերգին ներկայանալու են միայն Ջիվանուսաները, թե ոչ, ժողովրդական երգի երեկո է, որտեղ Սամվելը եւս կներկայանա։ Շատ բարի։ Իսկ ձեր մոտ ուսանելու համար որ տարիքից պետք է դիմեն, եւ հարցս դա էր, որ տարիքից կարող են գալ, ունեք սիրողական խմբեր, թե միայն այս ցածր տարիքի երեխաներին եք ուսանում։ Ուրեմն Ջիվանու անվան աշուղական դպրոցը գործում է Կրթության եւ Գիտության նախարարության Գեղագիտական դաստիարակության եւ Մշակույթի մանկապատանեկան կենտրոնում, և Ջիվանու անվան աշուղական դպրոցում հիմնականում դե ուղղվածությունը աշուղական երգն է, հիմնականում նաև ժողովրդական երգը, տարիքային ցենզը հիմնականում այդպես դրված չէ, եթե անգամ փոքր տարիքի երեխա է, բայց արդեն օժտվածություն ունի եւ գալիս է համապատասխան մասնագետները լսում են երեխային եւ տեսնում են, որ ունի այդ ջիղը իր մեջ, տաղանդը ունի, արդեն ինչ որ դրսևորում ունի, երաժշտական լսողություն ունի, կվերցնեն, կպարապեն եւ իհարկե կզարգացնեն այդ բոլորը։ Այսինքն տարիքային ցենզ Ջիվանու դպրոցում չկա, վոկալ բաժնից բացի Ջիվանու դպրոցում կան նաեւ ազգային նվագարանների դասարաններ, որտեղ փոքր հասակից արդեն սովորում են մեր ազգային նվագարաններին տիրապետել՝ քամանչա, թար, սազ եւ այլն, սանթուր։
Հասկացա, իսկ ձեզնից ինչ սպասի Հարուստադի տողը, հենց դուք ոչ թե Սամվելը, այլ ձեր համերգները կամ շրջակայությունները ինչ է սպասվում։ Դե իմ հիմնական աշխատանքը Հանրային ռադիոյի Սայաթնովա աշուղական երգի վաստակավոր անսամբլն է, որը մեր հանրապետության ամենա երկար տարիների վաստակ ունեցող եւ ճանաչված եւ հայտնի անսամբլներից մեկն է, որ ղեկավարում է հանրապետության ժողովրդական արտիստ պրոֆեսոր Թովմաս Պողոսյան, ինչպես նաեւ Ջիվանու դպրոցի ստեղծողն է եւ տնորենն է Թովմաս Պողոսյանը։ Մենք անընդհատ շրջագայությունների մեջ ենք, ուրեմն Ավստրալիա, այո, վերջերս Թիֆլիսում ենք Դասայատնովյան ավանդական վարդատոններ, Ավստրալիա ունեցանք, Շվեդիա ունեցանք, մենք անընդհատ շրջագայությունների մեջ ենք եւ Սայատնովա անսամբլը այն ամենակենսունակ անսամբլներից մեկն է, որ անընդհատ գործունեության մեջ է, ձայնագրություններ, համերգներ, պրոֆեսիոնալ աշխատանք, շատ խիստ եւ լուրջ աշխատանք, դա մի ամբողջ մեծ ու այլ թեմա է, որի մասին եթե խոսենք, երևի եթերը չհերիքի։ Շատ լավ, ուրեմն շատ շնորհակալություն ձեզ, քեզ նորանոր հաջողություններ եմ մաղթում, շատ շնորհակալ ենք, որ Հայաստանի պատիվը եւս մեկ անգամ բարձր ես պահել, միշտ այդպես մեծ բեմեր ունենաս ու հաղթած վերադառնաս Հայաստան, իսկ ձեր շնորհակալություն, որ այդպեսի սաներ եք մեծացնում։ Իսկ ես այսքանով ավարտեմ այս հարցազրույցը, բայց մեզ սպասում է եւս մեկ հյուր, այնպես որ մի հեռացեք էկրաններից, մենք շուտով կվերադառնանք։